Babayan Martun Aşotip Gyu Bambakashat. Ասեք ինչ նա քնդիրը էլի։ Քնդիրը բարձրացել բարձա, որ խաղողը չի մթերվում։ Խաղողը այս տարի բոլորը գիտեն, որ տարին սովորականից ամեն տարիների համեմատ 10-ից 15 գորով առաջա։ Խաղողի մթերումը պետք է կազմակերպվեր սեպտեմբերի 1-ից։ Արդեն սեպտեմբերի 23-ն է։ Խաղողը չի մթերվում, խաղողը վազի վրա հետ է գնում, հասունացել է, չամիչա դառնում։ Դրան պլյուս ջրային տեսությունը, ջուրը փակել է, ջուր չի տալիս, գոնե ջրեն չցամաք այդ խաղողը։ Իսկ ինչով են պատճառաբանում ջրի այդ փակելը։ Ջրի վարձ են ուզում, եթե խաղողը չանձնես, ջրի վարձը ո՞վ է ստաս։ Խաղողը չեն մթերում, ջրի վարձ են ուզում։ Հասկանում ես նվաճանը։ Եկեք հասկանանք, որն է ստեղ խնդիրը։ Խաղողը մթերեք, որ կարանանք մեկ մեր վարձերը տանք, բանկի փողերը տանք, պարքերը տանք, կուտակվելա։ Այդ հողի մեջ է, հողը մի հատ այնքան փխրուն, զգայուն, մենք Արարատյան դաշտի հողը, բերքատու, լավ հողը, բայց դի գուրգուրես, որ ստանաս։ Դի գուրգուրան, քրտինք պետք է թափես այդ հողի վրա, որ եկամուտ ստանաս։ Քրտինքը թափել ենք, ամեն ինչը արել ենք, 10 ամիս խաղի վազի վրա աշխատել ենք, խաղը հասունացել է, չի մթերվում։ Չի մթերվում այդ խաղը։ Ինչ անենք, դե գիտե կառավարության դիմաց, դիմենք կառավարությանը, որ տեսնենք ինչ անենք։ Մենք միշտ ես պայմանագիր ունեցել եմ պարոն Ծառուկյանի մոտ, այսօր պարոն Ծառուկյանի գործարանը փակա, չի մթերում խաղը։ Իսկ խաղը այն կուլտուրան է, որ պայմանագիրը մի տարով պետք է չլինի, պետք է լինի ոնց որ եվրոպական երկրներում է, պետք է լինի 20 տարով մինիմումը, 20 տարով։ Այսօր մի տարով պայմանագիր են կապում, մյուս տարի ասում են, գնա ինչ ուզում ես արա, գյուղացի գլխի ճարը տես։ Գյուղացին ի՞նչ անի այդ խաղողը, խաղողը միամյա բույս չի, ոչ բիբարի քոլա, ոչ պամիդորա, ոչ բադրջանա, մի տարի մշակես, վարես, ուրիշ բան անես։ Ոչ մի առաջարկ չկա։ Խաղը այսօր վազի վրա հետ է գնում, ցամքում է։ Ես անձամբ ես ունեմ 60 տոննա, 60 տոննայից արդեն մինիմումը 5 տոննա կորուստ ունեմ, մինիմումը։ Այսօրվա դրությամբ 5-ից ցել մի քանոր հետո կդառնա 10 տոննա։ Դառնալու է չիր, ես ներդրում եմ արդեն բանը 3-4 հեկտարի վրա խաղողի։ Մինիմումը մոտ ամեն ինչը գրած, հա, գրելով եմ ամեն ինչը անում, 6 միլիոն ներդրում եմ արել խաղողի վազի վրա, մնում է հողի մեջ։ Այդ եկամուտը հետ չի գալի։ Այդտեղ կան վարկեր, կան պարկեր, որ պետք է փակվի, չկա տղաջան։ Բացի թողի վիճակը։ Քաշնազարի երկիրն ասում եք, յադեք դեսնացեք, յադեք դեսնացեք, էտա։ Լրիվ Քաշնազարի երկիրն է այս երկիրը։ Այսինքն 6 միլիոն դրամի մոտ բան ունեք, վարկում եք։ 6 միլիոնի ներդրում ունեմ հողի մեջ, ունեմ իմ սեփական գումարը, ունեմ վարկ, ունեմ վերսած պարկ։ Բարեկամից, ընկերոջից, խանութից, վերջը։ Տղա ջան, եւ ինչ է ակնկալում հիմա։ Հիմա տեսնենք կառավարությունը ինչ պիտի պատասխանի այս հարցին։ Մնանք ես երկրում, դե թողեն գնանք ես երկրից։ Այս տարիքից ես թոշակառու մարդ եմ, երրորդ կարգի հաշվանդամ։ Ես ինչի՞ պետք է հող մշակեմ։ Ես իմ թոշակով պետք է կարանամ ապրեմ, տղա ջան։ Ինչի մասին է խոսքը։ Եկեք հասկանանք, կառավարություն ջան, չես կարի թոշակ տաս, թոշակը տենքան քիչ է, 30,000 դրամ, ես 30,000 դրամի պարտադիր դեղեր ունեմ, հասկանում ես տղա ջան, պարտադրված դեղեր ունեմ, որ չեմ կարող խմել։ Դա մեկ։ Ես գիտեմ, որ մեր երկիրը պատերազմական երկրի մեջ է, շատ բաներ կան առաջնային, հարմարում ենք, ասում ենք, ոչինչ, թոշակը թողքի չլինի, հողը մշակենք, մեր հարցերը լուծենք, հողը մշակել ենք, վերքը ընդունեք, որ մեր հարցերը լուծենք։ Հասկանալի է տղա ջան, որդ է ա խնդիրը։ Էկոնոմիկայի նախարարը չի, Քերոբյանը չի։